Իսկ այժմ ուշադրություն։ Ահա այն վանքը, որի համար եկել հասել ենք այս գյուղը՝ Սաղմոսավանք։ Վանքը կառուցվելուց հետո շատ մեծ ազդեցություն թողեց գյուղի բնակչության վրա։ Մարդիկ դարձան ավելի բարի, ավելի պարզ։ Հանգիստ արա։ Իմիջիայլոց կարող եք մոտենալ վանքին, ես ձեզ կմիանամ։ Այ ընկեր ջան, ես այս մարդկանց բացատրում եմ, որ այս գյուղում բարի, կենդանիներ սիրող մարդիկ են ապրում, դու դրել ես այս աքլորին, բոլորի դեմը տանջում ես։ Այս չեմ տանջում, ես լողացնում եմ։ Այ ընկեր ջան, բայց դու չգիտես, որ աքլոր լողացնել չի կարելի։ Արա լավ էլ կարելի է, գնա գործի։ Մեր հաջորդ կանգառը Ամբերդ ամրոցն է։ Խնդրում եմ զբաղեցրեք ձեր տեղերը ավտոբուսում, ես մի քիչ հետո ձեզ կմոտենամ։ Համեցեք։ Տեսար ինչ եղավ, որ քեզ ասում էի աքլոր լողացնել չի կարելի։ Ախպեր, լողացնել կարելի էր, մզել չէր կարելի։